Սարյանի պուրակում ապամոնտաժվեց ինքնակամ շինությունը։ Դիտենք 24 News-ի տեսանյութը։ Դիմելու ենք 96 թվականից, ուրեմն 96 թվականից 17 թիվներ Տարոնը որոշումը տվեց, Տարոն Մարգարյանը, այսինքն որոշումը տվեց, հետո որոշումը չեղյալ արեց։ Այս կողքը որոշումը տվեց, որոշումը չեղյալ արեց։ Դատարանով մենք այդ որոշումը հաղթեցինք։ Պայմանագիր կնքեցին, 21 թվին պայմանագիրը լրացավ, այդ դատարանով, այդ Հայկ Մարությանի ժամանակ դատարանը պարտավորեցրեց, պայմանագիր կնքեցին։ 21 թվին լրացել է ժամկետը, պայմանագիրը չէին երկարացնում։ Բայց կադաստրով դադարացրած չի մեր պայմանագիրը։ Գործը գտնվում է դատարանում, ասում են, որ 60 հոդված է։ Ես էլ եմ ասում, գտնվում է։